Բավարար է ԿՊ-ականները նշում են, որ Կոպենհագենում կողմերը նույնաբովանդակ հայտարարություն են տարածել, որտեղ տեքստում նշվում է, որ թրիփը անցնում է Հայաստանի տարածքով եւ սրանով կարելի է այդ Զանգեզուրի միջանցքի թեման փակված համարել։ Դուք սա բավարար համարում եք, Ալիևն այլևս չպետք է պարզաբանում ներկայացնի։ 44-օրյա պատերազմից հետո, երբ շրջանառության մեջ մտցվեց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի այդ ձևակերպումը, Թուրքիան, Ադրբեջանը, տարբեր փորձագետներ, երբ որ դրանք կիրառել են, դրանք ակնհայտորեն այդ մանրամասնություններով եւ տրամաբանությամբ ակնհայտորեն կապ չեն ունեցել այն երթուղու հետ, որը դուք ներկայացրեցիք, այսպես կոչված Հորադիզից Զանգելան ուղղության հետ, որովհետև այն մարդիկ, ովքեր աշխարհագրական տեսանկյունից պատկերացնում են քարտեզային առումով, թե ինչ ճանապարհի մասին է խոսքը, եւ հիշում են, թե այդ քննարկումները, որոնք շրջանառվեցին այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի շուրջ, ինչ հիմնական կապի հանգույցների հետ են կապված, դրանք լրիվ այլ ուղղությունների մասին են, որովհետև այսպես կոչված միջանցքային տրամաբանությունը մշտապես քննարկվել է Հայաստանի տարածքով Ադրբեջանի եւ Նախիջևի ինքնավար հանրապետության կապի համատեքստում։ Ավելին ասեմ, եթե հիշեք, մի շրջանում բավականին ակտիվ քննարկում էր այն հանգամանքը, զուգահեռներ էր տարվում նաև իրանական այն հատվածի, որի միջոցով այսօր տեղի ունենում այդ նմանատիպ կապը եւ այլն, եւ այս տեսանկյունից իմ համար որևէ ձեւով տրամաբանական չի թվում այն հիմնավորումը կամ բացատրությունը, որը փորձվում է ներկայացվել։ Ավելին ես կարծում եմ, որ Ադրբեջանը սրա մասին պետք է շատ հստակ ասի, թե ինչի մասին է խոսում, եւ քանի որ նրանք են շրջանառության մեջ մտցրել այդ տերմինաբանությունը Թուրքիայի հետ համատեղ եւ ի վերջո մեր հանրության համար հասկանալի լինելու համար դրանք պետք է պարզաբանում ներկայացնեն, թե դա ինչի մասին է։ Եթե մենք լավ չենք պատկերացնում, եթե կա այլ ուղի կամ այլ երթուղի կա, որը մենք չգիտենք, ապա դրա մասին պետք է նրանք հայտարարեն։ Ես սրա հետ կապված մեկ բան եմ ուզում ավելացնել, քանի որ դուք խոսեցիք ՄԱԿ-ի ամբիոնից հնչած ելույթների մասով, երբ որ Ադրբեջանի նախագահի ելույթն էի նայում, իմ մոտ տպավորություն կար, որ այս ելույթը արվել է 2, 3, 4 տարի առաջ, եւ դրանից էլ տեղի չեն ունեցել Հայաստանի հետ որևէ բանակցություններ, չի եղել Վաշինգտոնյան այն պայմանավորվածությունը, որը փորձարվեց այդպես մաքսիմալ լավատեսական դոզա ուղղել հասարակությանը եւ այլն։ Ավելին դրա, այսպես ասեմ, բառամթերքը նույնիսկ այնքան տարակուսալ էր, որ ոչ միայն ստացվեց, որ մեզ համար էր դա տարօրինակ, այլ նույնիսկ դրան Նիկոլ Փաշինյանն էր արձագանքում, որովհետև դա չէր բխում այն բոլոր հայտարարություններից, որոնք հատկապես Վաշինգտոնյան պայմանավորությունից հետո իշխանության տարբեր ներկայացուցիչներ սրա մասին հայտարարել էին։ Հայաստանն ըստ էության ուղղակի եւ անուղղակի ձևով կրկին ներկայացում էր որպես կապիտուլյանտ, որպես ագրեսոր եւ այլն, որը բնականաբար ակնհայտորեն չէր բխում այն լավատեսական հայտարարություններից, որոնք նաեւ տարբեր երրորդ երկրներ սրա մասին հնչեցնում են։ Եվ սրա մասով մեկ այլ լրացում, երբ որ մենք խոսում ենք համաձայնագրի մասին Հայաստան-Ադրբեջան, որի նախագիծը ներկայացվել է, հանրայնացվել է, սրա հետ կապված տախտական շրջանում կար հետեւյալ մոտեցումը, Ադրբեջանը նախապայման էր ներկայացնում Հայաստանի սահմանությունների փոփոխությունների համատեքստում եւ առնվազն այստեղ մեկ նախապայմանի մասին էր խոսվում, սակայն ես երեք տեսա, որ արտգործնախարար Միրզոյանը հարցազրույց էր տվել, ով չմանրամասնելով խոսում էր նախապայմանների մասին Ադրբեջանի առաջադրած, ինչը դեռևս պարզ չի, թե բացի սահմանադրության փոփոխության պահանջից Ադրբեջանը էլ ինչ նոր նախապայմաններ է ներկայացրել Հայաստանին, բայց իմ համար գոնե ակնհայտ է, որ այստեղ որոշակի խնդիրներ կան առաջացրած, նվազագույնը վերջին 1.5 ամսվա ընթացքում, որովհետև այն իշխանությունը, որը օրեր շարունակ օգոստոսի 8-ից հանրությանը որպես փաստ ներկայացնում էր խաղաղությունը եւ ասում էր, որ այլևս խնդիր չկա, իհարկե դա պետք է ջրել, խնամել եւ այլն, բայց որպես փաստ էր իրականություն է ներկայացնում այդ խաղաղությունը, նույն իշխանությունը ստիպված եղավ արձագանքելու Ադրբեջանի նախագահի բարձր ամբիոնից, ՄԱԿ-ի ամբիոնից հնչեցրած այն հայտարարությունները, որոնք ակնհայտորեն չէին բխում այդ պայմանավորվածությունների տրամաբանությունից։ 24 News
Արադ Միրզոյանը անդրադարձել է նաև TRIP-ին, նա նշել է, որ Հայաստան եւ Միացյալ Նահանգները նախապատրաստում են ստորագրել կոնսորցիում ընկերություն, որը կլինի երկաթուղային անցուղու շինարարն ու հիմնական օպերատորը, եւ այս կոնսորցիումն իր հերթին կարող է ներգրավել երրորդ ընկերության կամ ընկերությունների, այս մասով դուք ինչ